Դավիթ Սանասարյանը 3 միլիոն դրամանոց կոստյում գրեց Արմեն Սարգսյանն ու Սերժ Սարգսյանը հանդիպեցին։ Շաբաթն անցավ հերթական կեղծ լուրերով։ Եկեք միասին բացահայտենք շաբաթվա ստերը։ Մայիսի 4-ին ժողովուրդ օրաթերթը գրել էր, թե Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը և ՀՀԿ առաջնորդ Սերժ Սարգսյանը հանդիպել են։ Երրորդ նախագահի գրասենյակից հերքեցին, հրապարակումը բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Ապրիլի 30-ին Դավիթ Սանասարյանի ասուլիսի ժամանակ Anti-Fake-ի մի լրագրողը հարցրել էր, թե արդյոք վերջինս 3 միլիոն դրամանոց կոստյում չի կրում, որից հետո համացանցում լուր տարածվեց, թե Սանասարյանը չի հերքել վերոնշյալ փաստը։ Դավիթ Սանասարյանը հայտարարեց, որ երբևիցե 200 000 դրամից թանկ կոստյում չի կրել։ Ապրիլի 25-ին ադրբեջանական որոշ լրատվամիջոցներ տեղեկություն էին տարածել, թե հայկական կողմը կրակել է Չիրակրի գյուղի ուղղությամբ, որի ժամանակ գնդակոծության տակ են հայտնվել երեխաներ։ Արցախի պաշտպանության նախարարությունը հերքեց այս հրապարակումը այն որակելով ադրբեջանական կողմի տարածած հերթական տեղեկատվական սադրանք։ Ապրիլի 3-ին ժամանակ թերթը գրել էր, թե Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը հայտնել է, որ սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է իրավաբանական վարչության պետ Զավեն Առաքելյանը։ Վերջինս այդ քայլին դիմել է քաղաքապետի հետ ունեցած տարաձայնությունների պատճառով։ Հակոբ Կարապետյանը հերքել այս հրապարակումը հայտնելով, որ իրավաբանական վարչության պետը աշխատանքից ազատվել է այլ աշխատանքի անցելու նպատակով։ Մայիսի 2-ին ժողովուրդ օրաթերթը գրել էր, թե Սան ավիացիայի ուղաթիրը հարմարեցված չէ բժշկական ծառայություններ մատուցելու համար և որ ուղաթիրով Երևան տեղափոխված քաղաքացին մահացել է։ Առողջապահության նախարարությունը պարզաբանում ներկայացրեց հիվանդին, ցուցաբերվել է անդրաժեշտ բժշկական օգնություն, կատարվել է ինտենսիվ բուժում, վերջինս տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, սակայն հետազոտության ժամանակ արձանագրվել է սրտի կանգ։ Հիվանդը մահացել է ոչ թե ուղաթիրի մեջ, այլ հիվանդանոցում և վերջինս գտնվել է ոչ թե աստղիկ, այլ Էրեբունի բժշկական կենտրոնում։ Մայիսի 3-ին իրավունք թերթը գրել էր, թե իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը, բացի ՀՀԿ անդամ լինելուց, 2004-ից 2006 թվականների ընթացքում եղել է օրինաց երկիր կուսակցության անդամ։ Գևորգ Պապոյանը հերքել է նախկինում ՕԵԿ անդամ լինելու տեղեկությունը և հայտնել, որ 2005 թվականին դարձել է 18 տարեկան, հետևաբար նախկինում չէր կարող դառնալ կուսակցության անդամ։ Միևնույն ժամանակ պատգամավորը ստել էր, հայտնելով, որ ինքը ՀՀԿ անդամ եղել է մինչև 2007 թվականը, իսկ հանրապետական կուսակցության Արագածոտնի տարածքային կառույցից հայտնել էին, որ վերջինս կուսակցությունից հեռացվել է ոչ թե 2007, այլ 2018 թվականին։ Մայիսի 2-ին հրապարակ օրաթերթը գրել էր, որ եթե ԲՀԿ-ն մանդատները վայր դնի, ապա խորհրդարանը կդառնա հակասահմանադրական, քանի որ ընդդիմությունը չի ունենա մանդատների 1/3-ը, և սա կհանգեցնի արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Ըստ սահմանադրության ազգային ժողովն արձակվում է, եթե 2 անգամ անդ մեջ վարչապետ չի ընտրվում կամ 2 անգամ անդ մեջ կառավարության ծրագիրը հավանության չի արժանացնում։ Սահմանադրությունը չի նախատեսում դեպքեր, երբ ազգային ժողովը կարող է արձակվել մանդատները վայր դնելու դեպքում։ Միասին կանխենք ստերն ու մաքրենք լրահոսը, տարբերակենք հավաս ինֆորմացիան կեղծ հրապարակումներից։